Մեր շատ սիրելի հարազատներ հայեր ջան, ուշադրություն, ուշադրություն։ Ուրեմն, Ամերիկայի Միացյալ Նահանգների Վաշինգտոն նահանգի Վանկուվեր քաղաքի Church of Truth եկեղեցում հայկական ծառայություն ծնվեց մեր Փրկիչ Հիսուս Քրիստոսի ծննդյան օրը, մեր հայկական տոմարով։ Այնտեղ ծառայեց մեր շատ սիրելի հովիվ Արտուրը, հրաշալի մթնոլորտ ունեցանք, փառաբանություն, երկրպագություն, որ կարող եք հենց հիմա ձեր էկրաններին տեսնել, վայելել։ Ուզում ենք ձեզ սիրով տեղեկացնենք, որ դա կունենա շարունակական բնույթ եւ ամեն ուրբաթ օրը ժամը 6-ին մենք այնտեղ կունենանք հրաշալի հայկական հավաքույթ եւ հայկական հրաշալի մթնոլորտ։ Հասցեն գրված է ներքևում նկարագրության բաժնում, ինչպես նաեւ տեսանյութի վերջում։ Խոսքը փոխանցեմ հովիվ Բագրատին, որը հենց հովվելու է հենց այդ ծառայությունը, նա իր սրտից խոսք կուղղի ձեզ։ Հրավիրում ենք ձեզ բոլորիդ Դանիելի նման, որտեղ ցրված լինեք, որոշեք Աստծո հետ լինել եւ Աստված տասնապատիկ հաջողություն ձեզ կտա։ Ամեն։ Եկեք իրար հետ միասին պաշտենք հայրենով մեր Աստծուն, մեր Տիրոջը փառք տանք ու օրհնենք։ Հիմքը դրված է, Աստված էլ թող ալֆա օմեգա սկսել է իր գործը կառուցի, Ամեն։ հասնելով, մտնելով ամեն մի հայ ազգի ժողովրդի, ամեն մեկի տուն տեսիլքը, որ մենք ունեինք Երևանից, հայերը երբ որ ցրվեցին, Աստված խոսեց ու ասեց. «Կհասնեք հայերին, որտեղ կան, կօրհնեն նրանք ու օրհնված կլինեն այնտեղ եւ հայ ազգի համար օրհնություն եւ աշխարհով մեկ»։ Տերը օրհնի ձեզ։ Ամեն։ Ամեն։ Ու ժամանակ առ ժամանակ էլ Հայաստանից, տարբեր տեղերից ծառայողներ կգան ու կծառայեն, այնպես որ եկեք մեկ ընտանիք դարձեք, հոգևոր ընտանիք դարձեք, միասին պաշտեք Տիրոջը, այնտեղ թող ձեր երեխաները հայկական մթնոլորտում հայերենով սովորեն, լսեն Աստծո խոսքը հայերենով ու հայ մնան։ Առաջին հերթին քրիստոնյա մնան, իսկ երկրորդ հերթին նաև հայ մնան։ Տերը օրհնելով օրհնի ձեզ, հավատում եմ ժամանակ առ ժամանակ կտեսնվենք։ Ամեն։